Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Վերադառնում եմ տաղավար և աշխատելու եմ ձեզ հետ առաջինի եթերում։ Դատարը պայմանավորված էր Բրյուսելում կայացած Հայաստան-Եվրոպա Հայաստանի ռազմավարական ապագա համաժողովով, իմ մասնակցությամբ այդ համաժողովին, նոյեմբերի 10-ը ես հայկական պատվիրակության մասնակցությամբ եղել եմ Բրյուսելում, որտեղ կայացել է այս բավականին հետաքրքիր և էֆեկտիվ, արդյունավետ իմ գնահատականներով միջոցառումը։ Միջոցառմանը մասնակցում էին հիմնականում Հայաստանից գնացած պատվիրակները, քաղաքագետներ, էքսպերտներ, փորձագիտական հանրությունը, կային նաև քաղաքական գործիչներ, նույնապես նույնը եվրոպական կողմից, կային Եվրոխորհրդարանի պատգամավորներ, տարբեր քաղաքագետներ, մեր կոլեգաները բոլորը կարծես թե այնտեղ էին։ Ես կսկսեմ այսօրվա վերլուծությունը Եվրոխորհրդարանի պատգամավոր Ֆրանսուա Խավիեր Բելլամի հետևյալ արտահայտությունը ցիտելով. Եվրամիությունը և Հայաստանը ունեն մեծ հաշվով ընդհանուր մարտահրավերներ և վտանգներ. Սա այն դրույթն է, որ առանցքային դրույթն է ըստ իս, որը ես փորձել եմ առանձնացնել և ներկայացնել ձեր ուշադրությանը նրա ելույթից։ Նրա ելույթից Բրյուսելում այս միջոցառման ժամանակ։ Թուրքիայի կողմից Հունաստանի և Կիպրոսի նկատմամբ և նույն Թուրքիայի կողմից Հայաստանի նկատմամբ սա պարոն Բելլամի ամբողջ ելույթի ընդհանուր մեսինջներ, որը ես առանձնացրեցի, այսինքն ֆրանսիական պատգամավորը, Եվրախորհրդարանում պատգամավորը ուղիղ համեմատական տարավ, զուգահեռներ տարավ այն վտանգների, որը գեներացնում է Թուրքիան և նրա կցորդ Ադրբեջանը Հայաստանի նկատմամբ և տվյալ պարագայում Եվրամիության երկրի նկատմամբ, Կիպրոսի նկատմամբ, Հունաստանի նկատմամբ, Թուրքիան շարունակում է մնալ մարտահրավերների և վտանգների գեներացման կենտրոն։ Եվ Եվրոպայում Եվրոխորհրդարանի պատգամավորները տեսնում են այս ամենը և այս ամենը ներկայացնում են նաև մեր ուշադրությանը։ Ինչ է սա նշանակում, ինչ է սա նշանակում առաջին հերթին մեզ համար։ Ես մեծ հաշվով այդ մոտեցումը, այդ պատգամավորի մոտեցումը, ֆրանսիական պատգամավորի մոտեցումը արտացոլում եմ իմ կողմից բազմիցս նշված ուղերձը։ Հայաստանը այսօրվա իրողություններում պարտավոր է դիրքավորվել, պարտավոր է ուղղակի դիրքավորել, որպես ոչ թե կարող է, հա, հնարավոր է, պարտավոր է դիրքավորվել որպես քաղաքակիրթ աշխարհի մաս, որպես արևմուտքի մաս։ Մենք ունենք ընդհանուր մարտահրավերներ և վտանգներ։ Եվ այդ մարտահրավերների և վտանգների աղբյուրը մեկն է, դա Թուրքիան է, և կարող ենք նաև նշել Ադրբեջանը, որպես Թուրքիայի դաշնակցորդ։ Եվ ինչ է այստեղից գալիս, այն ինչ եզրակացության մենք պետք է գանք հիմնականում։ Աշխարհի մաս, արևմուտքի մաս մենք պետք է ներկայանանք ոչ միայն հրճակագերների միջոցով, ինչը կարծես թե արվում է վերջի տարիներին, այլ նաև կոնկրետ քայլերի միջոցով։ Մենք պարտավոր ենք անենք կոնկրետ քայլեր, սրա մասին ես մի անգամ չէ, որ խոսել եմ։ Հռոմի ստատուտի վավերացումը այդ քայլերից մեկն է, բա միայն դա առաջին քայլն է, որին պետք է հետևեն բազմաթիվ այլ քայլեր։ Ես ուղղակի ուզում եմ հիշեցնել, որ Հռոմի ստատուտը բավականին մեծ ոգևորությամբ է ընդունվել Եվրոպայում։ Եվրոպայում մեզ Հռոմի ստատուտից հետո սկսել են վերաբերվել ավելի ջերմ և սկսել են տեսնել Հայաստանում այո, Եվրոպայի մաս, քաղաքակիրթ աշխարհի մաս։ Ես կարծում եմ այս համատեքստում, որ իրականում Հռոմի ստատուտի ընդունումը ավելի շատ Հայաստանի կողմից դա քաղաքական քայլ էր, որի հիմքում ընկած էր քաղաքական մոտիվացիա, հենց այս մոտիվացիան։ Իրավաբանական հարցերն են շատ կարևոր իրականում, բայց ավելի շատ այստեղ քաղաքական մոտեցումներ կարևոր, և ես կարծում եմ, որ նաև եղել է նախահաշվարկ, որ այո, Եվրոպայում սա ընդունվելու է հենց այս կերպ։ Եվ այդ ոգևորությունը, որ անձամբ ես տեսա նաև Բրյուսելում, եվրոպական պաշտոնյաների կողմից, պատգամավորների կողմից և մեր գործընկերների կողմից, սրա այս փաստի հերթական վկայությունն է։ Սակայն ես կարծում եմ, սա քիչ է, սա միայն առաջին քայլն է։
նորից պետք է հիշեցնեմ, ստիպված եմ հիշեցնել, որ մենք ուղղակի պարտավոր ենք կնքել Եվրամիության առանձին երկրների հետ երկկողմանի քաղաքական պայմանագրեր, ինչու ոչ այդ պայմանագրերը պետք է կնքել նաև ԱՄՆ-ի հետ, սա մեր պարտականությունն է, մենք պետք է ձգտենք այս պայմանագրերի կնքմանը, որովհետև սա իր մեջ պարունակում է և անվտանգային կոմպոնենտ, և տնտեսական զարգացման կոմպոնենտ Հայաստանի համար, և ընդհանուր առմամբ սա քայլ է դեպի քաղաքակրթություն, ուղղակի դեպի քաղաքակրթություն մեզ համար, հաշվի առնելով, ինչ տարածաշրջանում ենք մենք գտնվում, ինչ ճնշման տակ ենք մենք գտնվում և ինչ հարևաններով ենք շրջապատված։ Այս ամենը պետք է, այսպես ասեմ, մի փոքր բացել, հա, թարմացնել այն, ինչ մենք ունենք, որովհետև այս իրավիճակը բավականին ծանր, թանձր է, չասեմ ճաշճացած։ Մենք պարտավոր ենք ստեղծել և ամրապնդել այս կապերը, վիզային ռեժիմի ազատականացում, և դա կախված է նաև մեր քայլերից, ոչ միայն Եվրամիությունից։ Մենք ունենք ՍԵՊԱ պայմանագրով պարտավորություններ, որոնք պարտավոր ենք իրականացնել։ Մինչև մենք այս բոլորը չանենք, մենք չենք ստանա այդ վիզային ռեժիմի ազատականացումը, իսկ վիզային ռեժիմի ազատականացումը, ՍԵՊԱ-ի իրականացումը մեզ համար դա քայլ է դեպի այն Եվրոպան, որին մենք ձգտում ենք, և որի դռները մեր առջև, այո, խոստանում են բացել մեր գործընկերները։ Համենայն դեպս ես այդ մեսիջները լսեցի Եվրոպայում, Բրյուսելում, ոչ միայն պարոն Բելամից, այլ շատ այլ պատգամավորների և քաղաքական գործիչների կողմից։ Մենք ուղղակի, ես շատ եմ օգտագործում այս բառը, պարտավոր եմ, նախկինում եմ օգտագործել, բայց ինչու եմ ես անընդհատ սա շեշտում, այս Բրյուսելյան այցն է դա ցույց տալիս, որովհետև իրոք կան հնարավորություններ, ամեն ինչ այնպես չէ, որ այսպես ծիածանի գույլերով, կանաչ գույներով զարդարված է, և մեր ճանապարհը շատ հեշտ է լինելու, ոչ, ես երբևէ դա չեմ պնդել, չեմ պնդելու նաև այսօր, մենք պետք է շատ զգույշ լինենք էյֆորիայից, մենք պետք է շատ զգույշ լինենք այսպես չափազանց մեծ հույսերից, չափազանցված, մենք պետք է զերծ լինենք էքզալտացիայից, մենք պետք է շատ ռեալ գնահատենք իրավիճակը, իսկ այո, ռեալ իրավիճակը հետևյալն է, մեզ ուղիղ կերպով ասում են, որ դուռը բաց է, դռները բաց են, դուք պետք է աշխատեք, մոտենակ այդ դռներին, որպեսզի դռները բացվեն ձեզ համար վերջնականապես, որպեսզի հայտնվեք այդ դռներից ներս, ոչ թե շարունակեք այդ դուռը թակեք, նախ պետք է սկսեք այդ դուռը թակել, հետո նոր մեր օգնությամբ մենք ձեզ կօգնենք այդ դուռը կբացվի, այսպես ասեմ պատկերավոր ասած, և այս համատեքստում այո, մենք պարտավոր ենք ստեղծել և ամապնդել այդ կապերը, և այո, հրճակենք Եվրամիություն և ՆԱՏՕ, Հայաստանի անդամակցությունը, որպես Հայաստանի Հանրապետության քաղաքականության հեռահար նպատակ։ Ինչու հեռահար նպատակ, որովհետև այս պահին դա իրականում հնարավոր չէ, և այո, այս մասին խոսում են նաև Եվրոպայում, սա իրականությունը, բայց դա չի նշանակում, որ դա հնարավոր չի լինի վաղը, սա է մեր մոտեցումը, սա պետք է լինի մեր մոտեցումը, և ես կարծում եմ, որ այս մոտեցմամբ շարժվելով մենք կարող ենք հասնել որոշակի հաջողությունների։ Ընդհանրապես, այս իրավիճակում, որում այսօր գտնվում է Հայաստանը, որը շրջապատված է թշնամիներով և գտնվում է էգզիստենցիալ վտանգների կիզակետում, մենք պարտավոր ենք փորձել այսպես ձեռքներս մեկնել և բռնվել ամեն մի թեթև ծառի ճյուղից, որը թույլ է տալիս մեզ դուրս գալ այն ճահճացած հետ սովետական վիճակից, որում մենք գտնվում ենք վերջին 32 տարվա ընթացքում, այն օրվանից, երբ որ մենք ստացել ենք անկախությունը, բայց չենք կարողացել օգտագործել այն բոլոր հնարավորությունները, կատարել բոլոր պարտականությունները և հետևապես օգտվել այն բարիքներից, որը ցանկացած երկրին, ցանկացած ազգին շնորհում է անկախության ստատուս, անկախ լինելը։ Ես կարծում եմ ժամանակն է, դեռ ուշ չէ, այսպես ասեմ, ուղել այդ մեր սխալները, և Բրյուսելում նշված իմ կողմից լսված թեզիսները, որոշակի առումով նաև ինչու ոչ խոստումները, հնարավորություն են տալիս և հույս են տալիս կապել որոշակի հույսեր մեր ապագայի հետ, որպես քաղաքակիրթ և աշխարհի մաս։
Շարունակում ենք մեր աշխատանքը մեր հերթական հարցազրույցով։ Տաղավարում է Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար Արտակարգ և լիազոր դեսպան Արման Մելիքյանը։ Բարևս, Արման Մելիքյան։ Բարև։ Շնորհակալ եմ, որ այսօր մեզ հետ եք։ Ադրբեջանը պաշտոնական մակարդակով, ԱԳՆ մակարդակով հայտարարություն է տարածում, որտեղ նշում է սեպտեմբերի վերջի շաբաթվա ընթացքում Արցախում իրականացված էթնիկ զտումները և անվանում է այդ էթնիկ զտումները Ղարաբաղի հայ բնակչության կամավոր մեկնում Հայաստան։ Ինչ է սա նշանակում, եթե մենք փորձենք դիվանագիտական ճակերտները բացել և հասկանալ, ինչ վտանգներ է սա պարունակում մեզ համար և արցախցիների համար պարունակում։ Չէ, բայց Ադրբեջանի պահվածքը բնական է, Ադրբեջանը որևէ կերպ չի ընդունի, որ իրականացրել է էթնիկ զտումները, որում էթնիկ զտումները վերաբերում են ոչ միայն վերջին դրվագին, սեպտեմբերյան հարձակման արդյունքում հայաթափության Արցախի, էթնիկ զտումները Ադրբեջանը ծավալել է ստեյության 88 թվականից ի վեր նախորդ տարի և դրանք շարունակում է առ այսօր և փաստ է, որ Ադրբեջանի տարածքում չկա հայ բնակչություն, իսկ այժմ հայ բնակչություն չկա նաև Արցախի տարածքում, որը բռնագրավվել է ադրբեջանական զինուժի կողմից։ Հետևաբար Ադրբեջանը պետք է մի ծուռ հայելի դնի աշխարհի աչքերի առջև, և ոչ միայն ասի, որ հայերը կամավոր են հեռացել, այլև ասի, որ ադրբեջանցիներին են բռնի տեղը հանել հայերը, ինչպես Արցախում, այնպես էլ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Այսինքն սա շարունակական գործընթաց է, որի կասեցման բանաձևը Հայաստանի իշխանությունները ոչ այժմ, ոչ նախկինում, ոչ միայն չեն գտել, նաև փորձ չեն արել գտնելու։ Դուք միանշանակ իրավացի նշում եք, որ փորձ չեն արել և չեն փորձում գտնել, բայց կա նաև Արցախի իշխանությունները, որոնք այսօր Երևանում են, ու համենայն դեպս այն իշխանությունները, որոնք այդ պահին եղել են իշխանություն, ըստ ես ոնց հասկանում եմ Արցախի սահմանադրության, և նրանք անց են կացնում ինչ-որ փակ ժողովներ, հանդիպումներ, Շահրամանյանը դուրս է գալի ժողովրդի առջև, խոստանում է պատասխանել բոլոր հարցերին և բոլոր հարցերին, այսպես ասեմ, մեղմ ասած չի պատասխանում, Արցախի իշխանությունը ասելիք չունի այս առումով, որովհետև Արցախի իշխանությունն է, Արցախի ազգային ժողովը միակ լեգիտիմ մարմինն է, որը իրավունք ունի խոսել Արցախահայերի անունից և իրականության մասին պատմել, գոնե հայտարարության մակարդակով, ոչ մի բան չեն անում։ Դուք համաձայն եք այս տեսակետի հետ և եթե այո, ինչու չեն անում։ Համաձայն եմ, որ չեն անում։ Արցախյան իշխանություն կոչված երևույթը կաթվածահար վիճակում է։ Եվ այդ տեսանկյունից նաև սեպտեմբերին կայացած այդ իշխանապողությունը, նախագահների փոխատեղումները եւ այլն եւ այլն, այդ ամենը պարզապես խոսում է Արցախյան իշխանության անգործունակության մասին վերջին ոչ միայն 3 տարիների, այլև տասնամյակների ընթացքում, որովհետեւ անշուշտ Արցախյան իշխանությունը եւս լուրջ անելիքներ ուներ եւ չի արել այդ անելիքները, զլացել է եւ բացարձակ կապ չունի Հայաստանի հետ, դա փոխ համաձայնեցված է եղել թե չի եղել, ի վերջո Արցախի իշխանությունները ներկայացնում են իրենց ընտրողներին, ուրիշ որևէ մեկին չեն ներկայացրել եւ պարտավոր էին եւ այն այդ ընտրողների շահերը արտացոլել իրենց գործունեությամբ։ Այլ խնդիր է, որ ազգային նստած մարդկանց մեծագույն մասը կոճակ սեղմողներ են, ուրիշի թելադրանքով խաղանող տիկնիկներ են եւ այդ առումով նրանցից լուրջ քաղաքական դիրքորոշումն անգամ ակնկալել երևի թե միամտություն կլիներ։ Բայց բոլոր դեպքերում այդ պարտականությունը իրենց վրա դրված է և նրանք պարտավոր են կենդանության նշաներ ցույց տալ, պարտավոր են իրենց ընտրողին ասել հետագա անելիքը, կամ քանի որ այնտեղ էլ կարծեմ կուսակցական ցուցակներով են ընտրվում այն մարդիկ, ովքեր որ ընդունակ են դա անել, թող վայր դնեն մանդատները իրենց ցուցակի հաջորդ համարները, դա մանդատները նրանք չեն ուզում վայր դնել, պարոն Մելիքյան։ Չէ, նրանք ընդհանրապես առանց ցուցումի որևէ բան չեն անում, բայց քանի որ վախը բռնել է իրենց էությունը, գուցե այդ մի քայլ անեն,
Ես վստահ չեմ, որ հաջորդ եկողները ավելի լավն են, չգիտեմ, անվանապես այդ ցուցակներին ծանոթ չեմ, բայց մի գործողություն գոնե արած կլինեն։ Դուք նշեցիք, որ նրանց ուղղորդողները, ուղղորդողների մասին, ընդհանրապես Արցախում այդ իշխանապողությունը, որ եղավ, երբ որ Արայիկ Հարությունյանի տեղը նստեց Սամվել Շահրամանյանը, ինչի համար էր միտված, ես օրինակ մտածում եմ, իմ կարծիքն էր, ես կարող եմ սխալվել, որ ընդհանրապես ռուսական շահը սպասարկելու համար ավելի պրոդուկտիվ եւ էֆեկտիվ։ Եթե այո, եթե համաձայնեք այդ մտքի հետ, գիտեք, այստեղ հետեւյալը կա, անշուշտ Արցախյան իշխանությունները անթաքույց մոսկվայասեր դիրքորոշում են գրավել տարիներ շարունակ եւ հատկապես 20 թվականի պատերազմից հետո։ Եվ այդ առումով խնդիրն այն չէ, որ պարոն Հարությունյանը մոսկվային պակաս էր սիրում, քան կսիրեր պարոն Շահրամանյանը։ Խնդիրն այն է, որ այդպիսով նախորդ իշխանությունը մարմնավորող Հարությունյանի վրայից մասնակիորեն կհանվեր վերջին այս արարի մեղքը, էթնիկական զտման։ Այո, այո, ընդ որում նաև այսպես երկմտանք կառաջանար, թե իրականում ով էր մեղավոր սրա համար, արդյոք տեղի նախկինները, թե նորեկները։ Ակնհայտ է, որ պարոն Շահրամանյանը քաղաքական որևէ կշիռ չունեցող անձնավորություն է, իր ողջ այսպես աշխատանքային գործունեությունը ծավալվել է բացառապես կոնկրետ պաշտոններում պաշտոնավարելու հիմքի վրա, իսկ քաղաքական ուղեկից չի ունեցել, հետագիս չի ունեցել եւ առավել եւս այսպես փարոսներ չի ունեցել, որոնց միջոցով կկողմնորոշվեր այս բարդ ու խառնակ իրավիճակում։ Միգուցե բարի ցանկություններով էր առաջնորդվում իր ժողովրդի լավը կամենալով, բայց այս բարի ցանկությունների ճանապարհը հաճախ է դժոխք տանում, այս անգամ էլ տարավ դժոխք։ Եվ իհարկե, նա խելամիտ, կարծես հասուն մարդ է, կյանքի փորձ տեսած, եւ պետք է հասկանար ու հասկանա իր պատասխանատվության չափը, ինչպես այն ժամանակ այդ պաշտոնին գալու որոշումը կայացնելով, այնպես էլ այժմ Հայաստանում իր լրության տեսանկյունից։ Այդտեղ հետևել հարցն է ուղղակի առաջանում, լավ, այդ ամեն ինչը հասկանալի է, հասկանալի չէ, բայց կարող ենք փորձել հասկանալ, լավ, մի հայտարարություն տարածելը եւ այնտեղ նշելը, որ որևէ կամավոր վերադարձ չի եղել, եղել է հստակ էթնիկական զտում, ինչու՞ չեն անում դա, դժվարությունը ինչու՞ է այստեղ։ Այո, այստեղ էլ բազմ հարցեր են առաջանում ոչ միայն Արցախի հետ կապված, նաև Հայաստանի իշխանությունների հետ կապված։ Առհասարակ Ադրբեջանում հայերի նկատմամբ գործադրված եւ գործադրվող բռնությունների տեսանկյունից իհարկե մեր հայկական իշխանությունները Ստեփանակերտում թե Երևանում բացառիկ անգործունակություն են դրսևորել։ Եվ այդ գործունակությունը թերևս կապված է նաև նրա հետ, որ Հայաստանի գործող իշխանությունը հայկական պետականության հին մոդելից անցում է կատարել նորին։ Հին մոդելը խարսխված էր հայկական երկու պետությունների գաղափարի վրա, մեկը ճանաչված, մյուսը չճանաչված Արցախներ, նոր մոդելը բացառապես խորհրդային Հայաստանի սահմաններով Հայաստանի Հանրապետություն, որպես հայկական հայ ազգի միակ պետություն, գաղափարի վրա է խարսխված։ Իսկ այն նշանակում է, որ Ադրբեջանի նկատմամբ ինչ տարածքային նկարտումներ, անգամ այնտեղ տեղ ունեցող եւ տեղի ունեցած ապօրինությունների նկատմամբ հարաբերական լոյալ վերաբերմունք է լինելու, անկախ նրանից, որ Ադրբեջանը Հայաստանը կոչում է արևմտյան Ադրբեջան։ Հայաստանի իշխանությունները վերջին տարվա ընթացքում այսպես այս հարցի վերաբերյալ ակտիվության իմիտացիա դրսևորեցին, բայց երբ խնդիրը եկավ հասավ նրան, որ անհրաժեշտ են կոնկրետ քայլեր, այդ կոնկրետ քայլերից խուսափեցին, փախան եւ շարունակում են խուսանավել։ Ըստ էության փախստականների հիմնախնդիրը
Վերացելով մեկ հասարակական կազմակերպության մակարդակում լավաշ հայտարարություններ հնչեցնելու այս աշխատատ եղանակին։ Սա ծաղր է ուղղակի թե խնդրի կարևորության ու լրջության հանդեպ, թե առհասարակ Հայաստանի ապագայի հանդեպ և անվտանգության հանդեպ նույնպես։ Բայց սա ըստ երևույթի արդեն ճշգրտված քաղաքական գիծ է, որին հետևում է Փաշինյանի կառավարությունը։ Ну, այս փուլում մենք կարող ենք ինչ-որ տեղ փորձել հասկանալ, չնայած նորից եմ ասում, դա էլ հասկանալ հնարավոր չէ, որ այս պահվածքի ետևում, կոնկրետ Երևանի պահվածքի ետևում, ընկած է այն նկարած սիրուն գեղեցիկ թղթի վրա խաղաղության այդ խաչմերուկն է, որը Հայաստանն է, և որը արդեն բուկլետների տեսքով վարժանում է։ Դրա ետևում թաքնված է գործող կառավարության անգործունակությունը և աշխարհում տեղ ունեցող գործընթացների հետ կապված բացարձակ անտեղյակությունը։ Պարոն Մելիքյան, եթե մենք, դուք և ես հասկանում ենք, որ փախստականները իրականում քաղաքական գործոն են, ինչու դա չեն հասկացել մեր բոլոր իշխանությունները, և նույն ադրբեջանը հայեր ինչ են դարձրել քաղաքական գործոն, ավելին բաժանել են հայկական անձնագրեր, Հայաստանի քաղաքացիություն են տվել և ստիմուլյացիայի են ենթարկել այս պրոցեսը, հիմա նույնը կատարվում է, կարծես թե, ու ես տեսնում եմ այդ նախահիմքերը արցախցիների դեպքում, ինչու, չեն հասկանում, ոնց կարող է չհասկանալ, եթե մենք հասկանում ենք, իրանք էլ են չհասկանում։ Ուրեմն, այս իշխանությանը նախորդող իշխանությունները չեն ցանկացել իրենց համար հարմարավետ գոտուց դուրս գալ և մտնել պայքարի մեջ, պետության շահերը պաշտպանելու իրական պայքարի մեջ։ Ես այն տեսակետին եմ, որ ժամանակին նրանց ասվել է, որ գործ չունեք ոչ մի բանի հետ, ստատուս քվոն հավերժ լինելու, վստահաբար այո, որտեղ ուրիշ որևէ մեկին նրանք լսելու ոչ ցանկություն են ունեցել, ոչ էլ ընդունակություն, բայց անգամ եթե ունենային էլ դա չէր լուծումը, խնդիրն այն էր, թե իրենք ինչպես են ձևակերպում հայկական շահերը փոփոխվող աշխարհում, իսկ քանի որ չեն ձևակերպել իրականում, քանի որ անսացել են ուրիշների կողմից եկող ազդակներին խոստումներին, տապալել են Հայաստանի պետականությունը իրենց այդ պասիվ և ոչ ադեկվատ մոտեցումները, որտև այնինչ իրենք չեն արել տասնամյակների ընթացքում, օգնեց Ադրբեջանին նույն այդ ժամանակահատվածում դառնալ ժամանակակից պետություն։ Ժամանակակից պետություն նաև այն առումը, որ այդ պետությունը այսօր ունակ է ներկայիս մարտահրավերներին համարժեք արձագանքել և գործել դրանց ներդաշնակ։ Այսօրվա իշխանությունը Հայաստանի նույնպես անգործունակ է, որտև նույնպես ընդունակ չէ հասկանալու, թե աշխարհն այսօր ուր է շարժվում, և ընդունակ չէ այս իշխանությունը նաև ձևակերպելու մեր իրական շահերի համակարգը այն փոփոխությունների գործընթացում, որ դեռևս սպասում է մեզ առաջիկա առնվազն տասնամյակի ընթացքում։ Փախստականներին քաղաքական գործոն չենք դարձրել, Ադրբեջանը դարձրել է, և որքանով ինձ հայտնի է, դեր Հեյդար Ալիևի ժամանակվանից սկսած, երբ որ ինքն էր գահում նստած Ադրբեջանի, նրանք այն ժամանակ խոսում էին արևմտյան Ադրբեջանի գաղափարի մասին։ Հիմա այս ամենը ստացել է ավելի առարկայական արտացոլում, Իլհամը պարլամենտում անցեկացնում գիտաժողովեր, ժողովներ, մարդիկ են հայտնվում, որոնք ասում են մեր հայրենիքն է, պետք է վերադառնանք, և այլն, և այլն, և այլն, որքանով ես հասկանում եմ, նաև Նիկոլ Փաշինյանին արդեն իսկ առաջարկվել է հանդիպել արևմտյան Ադրբեջանի ներկայացուցիչների պատվիրակության հետ, նույնիսկ այսպիսի առաջարկ կա Ադրբեջանի կողմից, մենք չենք հասկանում, մեր ղեկավարությունը չի գիտակցում, որ փորձ է արվում, ակնհայտ կերպով փորձ է արվում Ղարաբաղյան կոնֆլիկտը, որը մարել է Ադրբեջանի տարածքում, տեղափոխել Հայաստանի տարածք։ Եվ այդ նույն խնդիրները, որ մենք ունեցել ենք Ադրբեջանի հետ, այսպես ասեմ, Ղարաբաղյան այդ քեյսով, հիմա բերել Հայաստանի տարածքում, որտեղ հայտնվեն ադրբեջանցիներ, հետագայում բարձրացնել են իրենց իրավունքները, հետագայում պահանջեն խաղաղապահներ և Հայաստանը դարձնեն հերթական Ղարաբաղ։ Չեմ ասի, որ չեն հասկանում։ Դուք, բայց դուք տեսնում եք այս վտանգը։ Այդ վտանգը անշուշտ կա,
Բայց ես չեմ կարծում, որ գործողությունը այս հեռանկարը չի տեսնում. Ամբողջ խնդիրն այն է, որ այս իշխանությունը պարզապես ունակ չէ այնպիսի քաղաքական մոդել ձևակերպել իր գործողությունների համար, որը կկասեցնի արդյունավետ կերպով Ադրբեջանի նկարտումները. Այս իշխանությունը չի կողմնորոշում. Ինչ անել? Դրա համար ձեռքը կրցում է փրփուրներից, այս կողմ այն կողմ է իրեն գցում, ինչը արդյունավետ չէ, որովհետև այն ուղություններն անգամ որոնցով այս իշխանությունը փորձում է աշխատել, դրանք ժամանակավոր ուղություններ են լինելու այդ իմ ասած 10 տարվա կտրվածքում։ Հետևաբար, ինչ ասեմ, խորհուրդ տալու բան չի, որտեղ այդ մարդիկ խորհուրդներ չեն ընկալում, վախենում են ընկնել արտաքին որևէ ազդեցության տակ, այսինքն իրենց նեղ շրջանակից դուրս, և դա թույլատրում է և իրենց, և պետությունը, և մեր հասարակությանը, որտեղ այս հասարակությունը դադարում է այս իշխանության հետ որևէ հույս կապել, ինքնակազմակերպման պոտենցիալը չկա, որտեղ նույնքան չնչին է նաև մեր, այսպես ասած, տիտղոսակիր ընդդիմությունը, անընդունակ է համախմբել մարդկանց, անընդունակ է նոր գաղափարական պլատֆորմ ձևակերպել, սրանց միակ ուշքը միտքը իշխանապողությունն է։ Նիկոլը գնա, մենք գանք իր տեղը։ Հա, ընդդեմ գան են մարդիկ, ովքեր Նիկոլին փաստացի բերեցին իշխանության։ Այո, պարլամենտում քվեարկել են Նիկոլի օգնությամբ։ Դա իհարկե նվեր է արտաքին ուժերին։ Նրանք ամեն ինչ անում են, որպեսզի մենք մոռանանք այդ մասին, բայց իրականում դա այդպես է։ Դա մոռանալու բան չէ։ Այո։ Դա մոռանալու բան չէ, դրա համար չկա չարյաց փոքրագույն, կա երկու չարիկ, որոնք հավասարապես այս երկրի ապագայի համար երագույն խոչընդոտ են հանդիսանում, այդ չարիքները որպես խոչընդոտ պետք է վերացվեն։ Ինչպես? Այս այլ ճանապարհ է, ուրեմն, նախանշում, իհարկե առաջին հերթին ես կտեսնեի մասնագիտական համախմբման կարևորությունը, որտեվ մենք ունենք մասնագետներ, ովքեր ունակ են իրապես ճշգրիտ ստույգ լուծումներ առաջարկել կամ գործելակերպի մոդելավորում իրականացնել մի քանի սցենարներով, և թերևս այստեղից է պետք սկսել, որտեվ բացի մասնագիտական ներուժից որևէ այլ գործոն չի կարող հասարակությանը վստահություն ներշնչել առաջարկվող լուծումների նկատմամբ, քանի որ բոլոր առաջարկվող քաղաքական ուժերից եկող լուծումները արտաքին, արտաքին աշխարհի հետ են կապված։ Այսինքն կողմնորոշման լուծումներ են առաջարկում, միջդեռ մենք ինքնավերափոխման լուծումները պետք է առաջին հերթին դիտարկենք, հետո կողմնորոշվենք, թե արտաքին որ դերակատարների հետ պետք է գործ ունենա։ Ոն Մելիքյան, մենք ժամանակ ունենք դրա համար, ինքնա այդ փոփոխության համար, չունենք է ախր։ Բայց դա է ճանապարհը։ Դրա համար մենք չպետք է նայենք ժամանակին, ժամանակ ունենք, թե չունենք, պետք է ճիշտ ուղին բռնենք։ Դրանից հետո արդեն գուցե այդ ճանապարհին մեր ընթացքը կարողանա կդառնա համընթաց ժամանակին։ Դուք չեք կարծում, որ այդ փոփոխությունները, որոնք մեզ արտաքին աշխարհից փորձում են հրամցնել, մեզ թույլ կտան հենց այդ ժամանակը ստանալ, որպեսզի մենք սկսենք փոփոխվել ներսից։ Ես միանշանակ համաձայն եմ, որ փոփոխվել ներսից անհրաժեշտ է։ Համենեն դեպս մեզ դա պետք է, մենք առանց դրա չենք կարող, ուղղակի գոյատևել այն էքզիստենցիալ գոյատևել։ Մենք ժամանակի կարիքը ունենք, բայց տեսեք, ինչքան ուշ մենք վերափոխվենք, այնքան դժվար կլինի համակերպել ընթացող փոփոխություններին, դրանց համընթաց գործել, ուստի եթե ուզում ես ադեկվատ գտնվել այդ փոփոխություններին և կարողանաս դրանց հետ ներդաշնակվել, դու պետք է հենց հիմիկվանից փոխվես ինքդ, և փոխվես առաջ հերթին աշխարհընկալման տեսանկյունից, հասկանաս ինչ աշխարհում ես։ Գործող իշխանության ներսից փոփոխությունները, ֆրագմենտար լուծումները, կարող են հարցը… Այս իշխանությունը ըստ էության ավտորիտար է այն առումով, որ հանդես է գալիս մեկ դեմքով։ Մեկ դեմքը, եթե գնում է երկրորդ պլան։ Եթե գնում է երկրորդ պլան, դեմքեր չեն երևում որպես այդպիսին։ Ու կարելի է հասարակությունից ներբեռնել այդ դեմքերին կներեք։ Գիտեք, կարելի է, բայց այստեղ համակարգային խնդիր կա,
Այսինքն, եթե մենք մասնագիտականը չենք դնում առաջին պլան, այս համակարգում տեղափոխությունները որակական արդյունք տալու ունակ չեն։ Հետևաբար մենք գոնե մի որոշ ժամանակ պետք է թերևս ունենանք մի կողմից անգործնակ կառավարություն, մյուս կողմից այն մասնագիտական էքսպերտային թիմը, որը կարողանա քաղաքական օրակարգ նաև Հայաստանի ներքին քաղաքականության տեսանկյունից ճիշտ ձևակերպել։ Հերթական ընտրությունները, եթե լինեն պարլամենտական, եթե մենք հասնենք այդ ընտրություններին, նրանք կարող են իրավիճակ փոխել։ Եթե հասնենք այդ ընտրություններին եւ եթե այդ ընթացքում հասարակության մեջ իմ ասած այդ հարթակը սկսի գործել, ապա այո։ Թեև կրկին ընտրությունների մեխանիզմի հետ կապված ես կասկածներ ունեմ, որտեղ Փաշինյանի իշխանությունը ժառանգեց այն մեխանիզմները, որոնք գործել են նախորդների օրոք եւ բարեհաջող դրանց միջոցով ընտրությունները կեղծվել են, ընդ որում այդ կեղծումները նաեւ իշխան առումով լեգիտիմացվել են հենց Փաշինյանի թիմի կողմից ժամանակին։ Հիմա նոր իրավիճակում այդ մեխանիզմների հետ կապված խնդիրներ անպայմանորեն ծագելու են, եւ դրանք եւս պետք է մինչեւ ընտրությունները այդ կասկածները մեխանիզմների նկատմամբ վերացվեն օբյեկտիվորեն։ Քաղաքապետի ընտրությունները, ավականու ընտրությունները ահազանգ չէին այս առումով ձեզ համար արդյունքները։ Բավականին մտահոգիչ արդյունքներ տեսանք իշխանության համար, այո, բայց ով գիտի, միգուցե դրանք ավելի մտահոգիչ են, ես չգիտեմ։ Դրանք ստուգելու իրական մեխանիզմներ ես չեմ տեսնում։ Պարոն Մելիքյան, դուք բազմիցս նշել եք, որ սպասում եք, որ Կենտրոնական Ասիայում կարող է լինել պայթյուն։ Շատ վտանգավոր գոտի է, ես միանշանակ կիսում եմ ձեր կարծիքը։ Այս Ռուսաստանի այս գաղափարը, հա, Զանգեզուրյան միջանցքի, սա իրականում ես համարում եմ այսօր Ռուսաստանի գաղափարը ավելի շատ, քան թե Ադրբեջանի, չնայած խոսողը հիմնականում Ալիևն է։ Սա չի նպաստելու, որ այդ պայթյունը հենց ռուսական այդ պատբրյուշիայի տակ, ինչպես են իրենք ասում, ավելի արագանա։ Մենք փորձում ենք դրամաբանություն փնտրել այդ գործընթացում, ելնելով արդեն իսկ երեկվա օր դարձած աշխարհի իրողություններից։ Մի քանի տարի առաջ ես հասկանալով, որ որոշակի տարօրինակություններ կան Ռուսաստանի կողմից վարած քաղաքականությունում Հարավային Կովկասում, այցելեցի Կենտրոնական Ասիա, Կենտրոնական Ասիայի մի շարք պետություններ, եւ շատ մի հետաքրքիր երևույթի հանդիպեցի այնտեղ։ Ռուսները ակտիվորեն հանձնում են իրենց դիրքերը Կենտրոնական Ասիայում, Թուրքիայում։ Դա որ թվին է եղել? 18 թվին։ Արդեն իսկ։ Արդեն իսկ այն ժամանակ։ Թուրքիային։ Այո, Թուրքիային։ Ընդ որում իմ ունեցած տվյալներով տարածաշրջանում գործող ռուսական դեսպանատները արգելել են ռուս ակտիվիստներին ռուսական փոքրամասնության շահերը ակտիվորեն պաշտպանելու քայլեր իրականացնել։ Նրանք, ովքեր որ համամիտ չէին տեղի իշխանությունների բարվող քաղաքականության հետ, դժգոհ էին, ռուսների աջակցությամբ տեղափոխվում էին աստիճանաբար Ռուսաստան։ Սա էլ է գործարք։ Սա կոնկրետ քաղաքական ուղղվածություն ունեցող երկարամյա, կարծում եմ, ծրագիր է, որի առաջին մասը կապված էր, օրինակ, որ իրականացման առաջին տեսանելի մասը ուկրաինական պատերազմն է։ Չինաստանի հաղորդակցությունները Ռուսաստանի միջոցով, որոնք ցամաքային հաղորդակցությունների 95%-ն էին կազմում Չինաստանի համար, փակվեցին այդ պատերազմով։ Ես կարծում եմ, որ ժամանակամ մի բան նախապատրաստվում է նաև Կենտրոնական Ասիայի պայթյունի միջոցով, բայց այնտեղ դա կտեղի կունենա թուրքական ազգայնական շարժումների աճի շնորհիվ, արդեն իսկ կան հակա չինական, հակա ռուսական դրամատրություններ, որոնք խթանվելու են, եւ թուրք ազգայնականությունը, որին կգումարվի նաեւ արմատական իսլամիզմը, մի հատ շատ թունդ պայթուցիկ խառնուրդ կստեղծեն ողջ Կենտրոնական Ասիայի տարածքում, որի թիրախը
կլինի, կարծեմ առաջին հերթին Չինաստանը այդ մեկ գոտի, մեկ ճանապարհ ծրագիրը, որի մի այժմ զգալի մասը Ռուսաստանից փորձում են տեղափոխել ավելի հարավ։ Եվ սա կդառնա հիմնշած այդ ծրագրի շարունակությունը, այդ պայթյունը։ Այսինքն մենք կարող ենք եզրահանգել, որ 44 օրյա դա սկիզբն էր, Ուկրաինան շարունակությունն էր, հա, ճիշտ եմ ես հասկանում, ու վերջում գնում է Կենտրոնական Ասիան։ Հիմա տեսեք, ուրեմն 44 օրյա պատերազմը կարող էր եւ չլինել։ Այսինքն այդ առումով դա պարտադիր չէր, բայց քանի որ նույն Ադրբեջանը, նույն Թուրքիան եւ մնացած թուրքախոս պետությունները այդ մեծ ծրագրի մասն էին, իրենք իրենց մասնաբաժինն էին ուզում ստանալ։ Ավանսը ստացան։ Հիմա պետք է ուրեմն դրա համար փոխհատուցումը վճարեն։ Եթե Ադրբեջանը այդ փոխհատուցումը պետք է վճարի, օրինակ, Իրանի ուղությամբ, չի բացառվում, որ դա կրկին կշոշափի նաև Հայաստանի շահերը, ապա Հայաստանի պահվածքը այս իրականության մեջ համարժեք չէ սպասվելիք։ Իրանի ուղությամբ ինչպես կարող է վճարել օրնական։ Իրանի ուղությամբ հենց թեկուս Հայաստանի սահմանների հանդեպ նոր նկարտումները ռազմական կարող են Իրանի համար ուրեմն ձկանի, հա, գործելու ազդանշանի դերը կատարել։ Եվ այդ դեպքում Իրանը կարող է ներքաշվել ռազմական դիմակայության մեջ, որը անընդհատ ընդլայնվելու է։ Դրա համար պատահ էս մի քանի անգամ առիթ ունեցել եմ ասելու, որ Իրանը այսօր պաշարված ամրոցի է նման, եւ պետք է ընտրի իր համար, ինքը այսպես պաշարված վիճակում կսպասի հարվածի, թե ինքը կանխավ կհարվածի իր պոտենցիալ հակառակորդներին։ Մեծ հաշվով այն, ինչ կատարվում է այսօր Գազայում, կարելի է դիտարկել որպես իր սահմաններից ռազմական դիմակայության վտանգը հեռացնելու փորձ, բայց այդ փորձը ժամանակավոր էֆեկտ է տալու։ Հեռացնելու, այո, հեռացնելու, որպեսզի ինքը չլինի առաջին հարվածի թիրախը։ Դուք կարծում եք, որ Համասի հետևում Իրանն է կանգնած իրականում։ Ես չգիտեմ ով է կանգնած Համասի հետևում։ Ես էլ չգիտեմ, բայց այն, որ Հեզբալլահի հետևում կանգնած Իրանը, դա կարծում եմ տեսանելի է, այն որ Յեմենի հուսիների հետևում կամ կողքին կանգնած Իրանը եւս, այսինքն Իսրայելի կողմից Գազայում հրահարված հակամարտությունը Իրանի համար հնարավորություն ընձեռեց բռնությունները իր սահմանից հեռու տեղակայել եւ այնտեղ փորձանել պահել, ինչը ես կարծում եմ անհնար կլինի, թերևս Իրանն ինքն է այժմ ժամանակշահում, բայց քանի որ առայժմ լուրջ հակախաղ ես չեմ տեսնում, չեմ կարծում, որ սա արդյունավետ կլինի Իրանի սահմանները անվտանգ եւ բռնություններից հեռու պահելու համար։ Իսկ Իրանը բոլոր դեպքերում պետք է պատրաստ լինի լուրջ ռազմական դիմակայության։ Այստեղից պարոն Էլիքյան հարց է առաջանում, գոնե մենք պետք է այդ հարցը բարձրացնենք, որպեսզի մեր հերոստատիտողներին պարզ դառնա։ Ռուսաստանի շահը որն է այս աշխարհակահաղակական հավասարման մեջ։ Ինչո՞ւ շահ պետք է ստանա, թե՞ չէ երկիրը։ Գիտեք, իրականում Ռուսաստանը բոլորին հանձնելով Ռուսաստանի ռազմավարական թիվ 1 վտանգը իրականում Չինաստանն է։ Չինաստանը, ոչ թուրքական աշխարհը։ Թուրքական աշխարհը առայժմ դիտարկվում է որպես դաշնակից ընդդեմ Չինաստանի։ Բայց դա այդպես է։ Իհարկե ամեն ինչ ժամանակի մեջ գերեվա, այդպես է թե ոչ, բայց այս փուլի նպատակներին հասնելու համար Ռուսաստանի կողմից թուրքական աշխարհի այսօրինակ ուրեմն շահագործումը Հայ Ռուսաստանին մոտ 1 տասնամյակի ժամանակ կտա կողմնորոշվելու նոր իրողություններում եւ իր համար նոր դիրք զբաղեցնելու համար։ Մտավախություն չեմ կարծում, որ դուք պետք է ունենաք այդ մտավախությունը, նրանք մտավախություն չունեն, որ արդեն կողմնորոշվելու ուշ է լինելու եւ բոլոր կողմերից թուրքերով է լինելու շրջապատված թուրքական ազդեցությունով։ Այդ առումով նախագահ Պուտինն ու վարչապետ Փաշինյանը անհատական որակներով միմյանց բավական նման են։ Նրանց համար շատ կարևոր է
մարտավարական խնդիրները լուծել, ժամանակ շահել, այն ակնկալիքով, որ այդ ժամանակը թույլ կտա նոր փուլում, նոր լուծումներ գտնել։ Ինչ մոտ տպավորություն է ստեղծվում միշտ, երբ որ ես փորձում եմ վերլուծել անվերլուծելին Պուտինյան քաղաքականությունը, որ այնտեղ ամեն ինչ իրականում շատ պարզ է, եւ ընդհանրապես ամեն ինչ հաշվարկված է այս Պուտինյան դարաշրջանի վրա։ Այսինքն, երբ որ Պուտինը չլինի, после меня хоть потоп, а, ինչպես ասում է Լյուդովիկո 10-ը։ Հիմա այստեղ, այսինքն մենք կարող ենք ուղղակի ֆիքսել, որ նա ուղղակի հաշվարկում է այս քաղաքականությունը, որպեսզի պրավալ չլինի, հա, կրախ չլինի, այնքան ժամանակ, որքան ինքը իշխանության ղեկինն է, որքան ինքը ողջ է տվյալ դեպքում։ Բայց տեսեք, եթե օրինակ իսկապես շատ են պրիմիտիվ ասում։ Եթե իսկապես Չինաստանի կողմից Ռուսաստանին սպառնացող էգզիստենցիալ վտանգը հնարավոր լինի քեզ օգնել, դա նաև ռազմավարական մոտեցման մի տարբերակ է, ճիշտ է, բազմաթիվ զոհողություն տրված դաշնակիցների հաշվին, նաև սեփական ժողովրդի հաշվին, որտեղ արդեն 100 հազարավոր մարդիկ զոհվել են ռուսական զինված ուժերի կազմում Ուկրաինայում։ Իսկն սա մի գործընթաց է, որտեղ ղեկավարները զոհերի քանակ չեն հաշվում։ Նրանք ինչ որ նպատակ են դնում, այդ նպատակին հասնելու համար կենսական արդարացումներ են մոգոնում, կամ դրանք իսկապես ինչ որ ձևով հաստատում են ու քայլում են առաջ, եւ զոհերի համար այդ իսկ պատճառով խղճի խայծ գալու խնդիր չունեն։ Պարոն Մելիքյան, մենք կարող ենք նաև ենթադրել, որ Պուտինը նույնիսկ չի կանգնելու Ռուսաստանի, այսպես ասեմ, մուսուլմանիզացիայի արդյունք, եթե դա պահանջվի։ Ես թվում է այս պահին դա մի քիչ չափազանցեցված խնդիր է, եթե դրա կարիքը լինի տասնապատիկ կչափազանցեցվի նաև պաշտոնական քարոշամեքենայի կողմից, բայց հիշենք, որ այնտեղ իսլամ դավանողների քանակը կազմում է բնակության 15%։ Ինչը քիչ չէ։ Բայց նաև այնքան շատ չէ, որ կարողանա շատ որոշիչ շուրջ խնդիրներ լուծել, մանավանդ որ պետք է նաև հաշվի առնենք, որ այդ իսլամադավան բնակության բացառապես մտավոր վերախավը, որը թերևս 1% է կազմում, իր մեջ կրում է արմատական հակառուսական մտածողության տարեր։ Պարոն Մելիքյան, այն տրամաբանությունը, որը դուք նկարագրեցիք, աշխարհաքաղաքական ենթադրում է, որ Թուրքիայի կշիռը գնալով միայն ավելի եւ ավելի է ավելանալու Ռուսաստանի համար, արդեն վաղուց եմ ասում։ Այո, այո։ Սա Հայաստանի համար էգզիստենցիալ վտանգ է։ Եվ եթե Պուտինը պատրաստ է Կենտրոնական Ասիայի երկրներին օգտագործել որպես մանրադրամ, որպեսի Չինաստանի հետ իր խաղերում Թուրքիային օգտագործի, Հայաստանը ընդհանրապես այս ամենում ոչ թե մանրադրամ է, այլ ես չգիտեմ ինչի հետ համեմատեմ, մեր ելքը այս հավասարումից, որտեղ մենք միանշանակ outsider ենք, որն է միգուցե ռեգիոնալիզմից հրաժարվել եւ փորձել արևմուտքին ներկայությունը ուժեղացնեն Հայաստանում, դուրս գալ այս հավասարուց, թե մենք հնարավորություն չունենք դուրս գալու։ Այդ հնարավորությունը միշտ եղել է, կա եւ կլինի։ Այլ խնդիրը արդյոք պետությունը եւ հանրությունը ունակ կլինեն իսկապես եղած հնարավորությունները օգտագործել, բայց դրա համար նախ պետք է ուղեղ աշխատացվի։ Իսկան այ մարդիկ, ովքեր դիրում են իշխանության լծակներին, չեն տիրապետում բավարար գիտելիքների, այս առումով ստույգ ճերկրիտ որոշումների առաջարկ անելու համար։ Փողատեր մարդիկ, ովքեր պետք է ներդրում անեն Հայաստանի ապագայում, որտեվ այդ գործունեությունը պետք է և ֆինանսավորվի, և ֆինանսավորվի նաև ապագա եկամուտների ակնկալիքով, այդ փողատեր մարդիկ եվս գիտելիքների այն մակարդակը չունեն, որպիսի այսպիսի գործընթացի փորձեն աջակցել։ Սա այսօրվա իրականությունն է, այն կարող է վաղը փոխվել, բայց որպիսի փոխվի, իհարկե թե անհատական մակարդակում մասնագետները պետք է ջանքեր գործադրեն,
թե ինստիտուցիոնալ մակարդակում պետական ինստիտուտները պետք է որոշակի քայլեր նախաձեռնեն իրենց պահվածքը խելամիտ գործողություններին ադապտացնելու տեսանկյունից։ Եվ դա իհարկե առաջին հերթին վերաբերում է քաղաքական ուժերին, որոնք այդ իշխանական լծակներին տիրապետում են։ Այսինքն մի քանի մակարդակ կա, որոնք պետք է աշխատեն ընդհանուր նպատակի համար։ Վերջին հարցը, պարոն Մելիքյան, չեմ կարող այդ հարցը չտալ, եթե այս ամենը իրոք մենք չանենք, մենք կարող ենք ֆիքսել, որ մեզ միայն մեկ հեռանկար է սպասում ռեգիոնալիզացիայի ճանապարհներում։ Մենք անգամ չենք կարող որևէ բան ֆիքսել, որտեղ մենք աշխարհի ֆիքսելու են ուրիշները։ Այո, դա կանեն ուրիշները մեր փոխարեն, և այդ դեպքում մենք իսկապես չենք կարող իմանալ, թե մեր ապագան որն է լինելու նրանց ֆիքսացի համաձայն։ Տարածաշրջան նոր խաղացողներ բերելն է ճանապարհը։ Ճանապարհներից մեկը տարածաշրջանում խաղացողների կերպարի փոփոխությունն է։ Օրինակ, եթե Իրանում քերապետությունը ընկնի եւ դրա փոխարեն աշխարհիկ կառավարիչ, դա մեզ համար շատ մեծ նվեր կլինի։ Դա մեզ համար նվեր չի լինի, դա ուղղակի իրականության օբյեկտիվ միգուցե փոփոխության արդյունք կլինի։ Այլ խնդիրը, մենք կարողանանք այդ փոփոխությունից օգտվել, նույնիսկ կարող ենք դրանից չօգտվել, որովհետև այո, մեր կառավարիչները այդ առումով ինքնուրույն մտածելու կարծում եմ շատ նվազ ունակություն ունեն։ Ճանապարհը մեկն է փորձել, այսինքն ձեր տրամաբանությունն են փորձում մեր հարցազրույցը վերջացնել, փորձել փոխվել ներսից, միջև դա չէ լինի, որևէ բան չեն կարողանա։ Շնորհակալություն, պարոն Մելիքյան։ Ես եմ շնորհակալ։ Մեր հարցազրույցի հերթական հյուրն էր Արցախի Հանրապետության նախկին արտգործնախարար, արտակարգ և լիազոր դեսպան Արման Մելիքյանը, իսկ մենք կհանդիպենք կարճ դադարից հետո։Շարունակում եմ մեր աշխատանքը առաջինի եթերում, եւ հիմա ես ներկայացնեմ իմ հերթական վերլուծությունը։ Նշեմ, որ այս վերլուծությունը նաեւ Բրյուսելում նոյեմբերի 9-ից 10-ը Հայաստան-Եվրոպա համաժողով, Հայաստանի ռազմավարական ապագան միջոցառման հետքերով է։ Հերթական իրողությունն եմ ես ֆիքսել ինձ համար այնտեղ, այն ինչ ես մտածել եմ վաղուց, այն ինչի մասին ես խոսել եմ նաև այս եթերում, առաջինի եթերում, ստացավ կարծես թե իր մարմնավորումը, և ես մեծ ուրախությամբ կարող եմ նշել, որ այս ուղությամբ սկսել է տարվել աշխատանք նաև մեր դիվանագիտական ներկայացուցչությունների կողմից։ Ես սպասմից եմ խոսել Ալիևին Պուտինի հետ նույնականացնելու քաղաքականություն մշակելու անհրաժեշտության մասին։ Մեկ անգամ չէ, որ խոսել եմ։ Եվ այսօր ուրախությամբ կարող եմ փաստել, որ մեր արտաքին գործերի նախարարությունը վերջապես սկսել է աշխատել այս ուղությամբ։ Կարծում եմ, սա իրականում շատ կարևոր է, շատ կարևոր է, որ Եվրոպայում հենց այս պահին կոնկրետ աշխատանք է տարվում այդ նպատակով՝ նույնականացնել Ալիևի Պուտինի հետ։ Սա այն է, ինչի մասին ես խոսել եմ, ես բազմից եմ նշել, որ շատ անհրաժեշտ է, մեզ համար անհրաժեշտություն է, մեզ համար հրամայական է, որպեսզի նրանց միջև տարվի զուգահեռ, և Ադրբեջանը, Ալիևյան Ադրբեջանը կանգնեցվի Ռուսաստանի, Պուտինյան Ռուսաստանի կողքին, որպես մեկ բևեռ, կոնկրետ հայ-ադրբեջանական կոնֆլիկտում, իսկ Հայաստանը նույնականացվի քաղաքակիրթ աշխարհի, այն է Եվրոպայի արևմուտքի հետ, և ներկայացվի այս կողմից, ձախ կողմից, այսինքն մենք պետք է հակակշիռ լինենք, և հակակշիռ ցույց տանք մեզ որպես քաղաքակիրթ աշխարհի մաս, և Ադրբեջանի նույնականացնենք Պուտինյան Ռուսաստանի հետ։ Սա տալու է մեզ, տալու է Հայաստանի Հանրապետությանը բազմաթիվ բենեֆիտներ, ես դրանով վստահ եմ, որովհետև Եվրոպայում այսօր Ալիևի և Պուտինի ընկալումը դեռ հավասարազոր չէ, ցավոք սրտի։ Եթե Պուտինը միանշանակ ընկալվում է որպես ռազմական հարցագործ, եթե Պուտինի նկատմամբ արդեն իսկ սկսել է կիրառվել Ռոմի ստատուտը, Ալիևի դեպքում դա այդպես չէ։ Հիմա նորից մարդիկ կսկսեն խոսել գազի մասին, նավթի մասին, իրականում դա էլ այդպես չէ։
Ես կարծում եմ, որ սա իրականում մեր առաջի հերթին, մեր թերի աշխատանքի արդյունքն է։ Եվ փառք Աստծո, որ այս թերությունները սկսել են շտկվել, սկսել է տարվել աշխատանք այդ ուղությամբ, մինչդեռ այդ ուղությունը շատ կարևոր է, որովհետև սա ինչով է կարևոր։ Եթե մենք կարողանանք հասնել Պուտինի եւ Ալիևի քաղաքական մակարդակով իդենտիֆիկացիայի առաջին հերթին Եվրոպայում, հետո ԱՄՆ-ում, սա անգամներով բարձրացնելու է մեր անվտանգային մակարդակը, մեր անվտանգության ապահովումը, առանց որևէ զենքերգիր արելու, առանց բանակա ամրապնդելու։ Չեմ ասում, դա կարևոր չի, շատ կարևոր է, սա ուղղակի մեր անվտանգության ապահովելու ուղություններից մեկն է։ Եվ նորից պետք է շեշտեմ, որ ես ուրախությունից տեսնում եմ, որ այս աշխատանքը սկսել է տարվել։ Փորձեմ կիսվել իմ անձնական պատկերացումներով, որովհետև ես հատուկ այս անգամ էլ մանրամասներ չեմ ներկայացնելու կոնկրետ այդ աշխատանքի մասով, որովհետև իմ աշխատանքում, սա իմ աշխատավոճն է, ես միշտ փորձում եմ առաջնորդվել մեկ պարզ սկզբունքով՝ մի վնասիր։ Կարծում եմ, որ հիմա ժամանակը չեմ մանրամասնելու, բայց այն փաստը, որ այդ աշխատանքը սկսել է տարվել, ես նշում եմ եւ նշում եմ մեծ գոհունակությամբ։ Հայաստանի Հանրապետության ազգային շահերը Ալիևին թիրախ դարձնելու ուղղությամբ վաղուց դարձել են հրամայական։ Սա պատկերացում է, որի հիմքում ընկած է հաշվարկ, ընկած է վերլուծություն, իրավիճակային վերլուծություն, այն իրավիճակի, որը ձևավորվել է մեր տարածաշրջանում մինիմում 2020 թվականի պատերազմից հետո, ադրբեջանական, թուրք-ադրբեջանական ագրեսիայից հետո Հայաստանի նկատմամբ։ Եվ հիմա մենք ունենք բոլոր հիմքերը հիմա եւ կոնկրետ նյութական բազան, սա շատ կարեւոր է նշել, Ալիևին Պուտինի հետ նույնականացնելու համար։ Որն է այդ բազան։ Պուտինը գրավել է Ղրիմը, խլել է Ղրիմը, Ալիևը օկուպացրել է Հայաստանի Հանրապետության 200 քառակուսի կիլոմետր տարածք։ Մասշտաբները ես հասկանում եմ, որ տարբեր են, բայց դա չի փոխում փաստը։ Պուտինը սպանել է երեխաներին Ուկրաինայում, Ալիևը սպանել է երեխաներին Լեռնային Ղարաբաղում, Արցախում։ Պուտինը գերեվարել է եւ տանջանքների է ենթարկել ուկրաինացիներին, Ալիևը նույն բանն է արել մեր զինվորների նկատմամբ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում։ Եվ ամենակարևորը, Պուտինը եւ Ալիևը ռազմական հանցագործներ են։ Այստեղ կան տասնյակ ուղություններ, որտեղ մենք կարող ենք նրանց նույնականացնել եւ զուգահեռներ տանել, բայց ամենակարևորը, երկուսն են ռազմական հանցագործներ են։ Հիմա պետք է ամեն ինչ անենք, որպեսզի եվրոպական այս մտածելակերպում, արևմտյան մտածելակերպում այդ երկու ֆիգուրները կան եւ տեղավորվեն իրար կողք։ Սա շատ կարեւոր է մեզ համար, սա մեզ համար կլինի շատ մեծ հաղթանակ։ Եվ սա կլինի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման, վերջնական կարգավորման հիմնասյուներից մեկը։ Դեպի խաղաղություն չեն գնում այսպես բաց ձեռքերով, անզեն ձեռքերով, մենք պետք է զենք ունենանք։ Եվ այդ զենքը ոչ միայն ֆրանսիական զրահամեքենաներն են, որը ճանապարհին են, ի ուրախություն մեզ, այլ նաև սա, նաև դիվանագիտությունը, նաև Եվրոպայում մեծ աշխատանքն է, որը մենք ունենք անելու։ Եվ ես նորից եմ շեշտում, շատ կարևոր է, որ մենք այդ աշխատանքի համար ունենք բոլոր պայմանները եւ նախապայմանները եւ նյութական բազան։ Ալիևը այնքան զենք է տվել մեզ այս 3 տարվա ընթացքում, այնքան հանցագործություններ է գործել, եւ այդ բոլորը կա, կան տեսայերիզներ, կան ամեն ինչ, կա վկայություններ, այդ բոլորը պետք է փաստաթղթավորել եւ օգտագործել։ Բայց պետք է սկսել առաջինը, այդ նարատիվը տարածելուց, Պուտինի եւ Ալիևի նույնականացման նարատիվը։ Դա շատ կարեւոր է եւ դա շատ մեծ աշխատանք, կարծում եմ, չի պահանջելու մեզանից, ուղղակի պահանջելու է դնել նպատակ եւ բոլոր միջոցներով փորձել այդ նպատակին հասնել։ Ես կարծում եմ եւ վստահ եմ, որ բոլոր մակարդակներում դա պետք է արվի, ԱԳՆ-ից եւ մեր դասպանատներից սկսած, մեր փորձագիտական հանրությունով շարունակելով եւ նույնիսկ սոցցանցերում ֆեյքերի աշխատանքով վերջացրած։ Ես գիտեմ, որ մենք ավարտելով, մենք ունենք նաեւ ֆեյքերի բանակ Հայաստանում։ Այդ բանակը հիմնականում օգտագործվում է ներքին պատերազմներում, ցավոք սրտի, իսկ
կարծում եմ կարելի է այդ նպատակները փոխել եւ այդ ֆեյքերին օգտագործել, այդ բանակայիններին օգտագործել Ադրբեջանի դեմ պատերազմներում եւ թիրախը փոխել եւ նշանակել Ալիևին որպես թիրախ։ Սա առնվազն բխում է Հայաստանի Հանրապետության շահերից։ Ես այլ շահեր չեմ ճանաչում։ Եվ եթե պարոնեք, դուք ունեք ֆեյքեր, լավ կլինի, որ օգտագործեք այդ ֆեյքերին, որովհետև մենք որպես փորձագիտական հանրության ներկայացուցիչներ արդեն իսկ լծվել ենք այս գործին, այն բոլոր հնարավորությունները, որը մենք ունենք խիստ սահմանափակ։ Վատ չէր լինի, եթե դուք էլ դա անեք եւ միանայք մեզ եւ մեր արտգործ նախարարության ջանքերին։ Անվտանգությունը դա միայն զենքն ու զրահը չէ։ Ես կարծում եմ 21-րդ դարում դա արդեն բոլորն են հասկացել եւ նոր բան ես այստեղ չեմ ասում հիմա։ Դա նաեւ Եվրամիության հետ տնտեսական կապերն են։ Դա Եվրամիության տնտեսական ներկայությունն է մեր երկրում։ Մենք պարտավոր ենք ձգտել այդ տնտեսական ներկայությանը։ Ոչ միայն Եվրամիության, Եվրամիության, ԱՄՆ-ի ցանկացած երկրի, որը ունի Հայաստանի Հանրապետությունում շահեր եւ պատրաստ է այդ շահերը ռեալիզացնել եւ մարմնավորել։ Սա նաև մեր աշխատանքն է հակակարողության ոլորտում, ամեն ինչ, սա բոլոր ուղություններն են, որոնք պետք է որ ամրապնդեն Հայաստանի անվտանգությունը, եւ տնտեսական համագործակցությունը, եւ քաղաքական համագործակցությունը, եւ միանշանակ առաջնահերթություն է բանակի վերազինումը եւ բանակում շատ լուրջ ռեֆորմները, բանակը պետք է քանդել եւ հավաքել զրոյից։ Ու ես դրա մասնագետը չեմ, այդ մասին չեմ խոսելու։ Եվ նաև այն ուղությունը, որի մասին ես նոր ասացի։ Այս աշխատանքը իրականացնելով մենք պետք է որպես հիմնական նպատակ ունենանք մեր առջև հետևյալ նախադասությունը։ Այդ ամենը բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Առաջինի եթերը շարունակվում է հերթական հարցազրույցը եւ մեզ Ուկրաինայից Կիևից տեսակապով է միացել ուկրաինացի միջազգայնագետ Իլիա Կուսան։ Добрый день, Илья. Добрый день. События в Газе, очередной виток в арабо-израильском конфликте, как будто отодвинули войну в Украине, российскую агрессию в отношении Украины на второй план. В какую сторону все движется и каковы лично ваши прогнозы? Чего можно ожидать? Ну, по крайней мере, в этом году, до конца года. Каких развитий и импульсов? Ну, я думаю, что ситуация будет оставаться в целом неизменной. То есть боевые действия в Украине будут продолжаться. О переговорах, я думаю, до конца года никаких не будет. В этом не заинтересована ни Украина, ни Россия. И они это подтверждают в публичных заявлениях. Ситуация на фронте, ну, как бы, опять же, она будет оставаться такой, какой она есть сейчас. То есть обе стороны будут пытаться расширить территориальный контроль, но, как бы, я думаю, ничего фундаментального не произойдет до конца года. Ключевое событие, которое все ждут в Украине, это начало переговоров, официальных переговоров о вступлении в ЕС. В декабре должен быть саммит Евросоюза, на котором они должны решить, будут ли они, ну, принять решение, точнее, о начале таких официальных переговоров. И дальше начнется долгий путь переговоров о членстве в ЕС со стороны Украины. И, в принципе, я думаю, что на это основные... Ну и, конечно, сейчас начинается зимний период, соответственно, у нас стало больше тревог в Киеве. И в связи с этим, ну, потому что все ждут, и, скорее всего, будет новая волна ракетных ударов по объектам энергетической инфраструктуры Украины, как это было в прошлой зимой. И, соответственно, многие готовятся к зимнему периоду, ожидают, что он будет сложным, в том числе, ну, и не только из-за ударов, но и из-за того, что есть там определенные свои технические вопросы и дефицит электрогенерации. Поэтому вот это, в принципе, я думаю, основные, наверное, будут события зимнего периода. А дальше, как бы, в следующем году уже будет какая-то другая история, я думаю. Ну, подождем. Мы видим, что ожидаются, есть определенные подвижки. Также в вопросе членства в Евросоюзе, Европерспектив Грузии, будет обсуждаться предоставление статуса кандидата в Тбилиси. Если все-таки этот статус будет предоставлен, как это вообще, это как-то повлияет на ситуацию на Южном Кавказе в целом? Учитывая, что в последнее время в той же Грузии существенно усилились, ну, как минимум, внутри власти пророссийские настроения.
Я думаю, Европейский Союз расколот, разрывается между как бы необходимостью предоставить все-таки Грузии возможность, то есть начать с ней официальные переговоры о членстве, и желанием ну, не давать такую возможность из-за вот того, что вы сказали, из-за проблем с грузинскими властями нынешними, которые действительно демонстрируют, что они не очень проевропейски настроены. Я думаю, что все-таки в конце концов Евросоюз начнет официальные переговоры с ними по той простой причине, что ну, сигнал, это позитивный сигнал для Грузии, для грузинского общества, потому что все-таки мы понимаем, что нынешние грузинские власти, они такие, но они не будут сидеть там вечно. Очевидно, что когда-нибудь ситуация политическая поменяется. И начало официальных переговоров, то есть включение все-таки Грузии в этот процесс, был бы позитивным сигналом для самой Грузии и для Южного Кавказа, на самом деле, и для той же Армении соседней. Потому что если ничего не делать, или если изолировать Грузию, не начинать переговоры, оторвать ее от Молдовы и Украины, то есть такое мнение, что это наоборот сыграет на поле. Грузию заберет Россия. Подберет да, Россию. Это сыграет в пользу нынешних властей, которые скажут, ну видите, они нас не хотят сами, они все равно не хотят с нами вести переговоры, так а чего тогда мы ждем? И они это используют в своей, в том числе, риторике против грузинской оппозиции. Поэтому я все-таки склоняюсь к тому, что, наверное, решение о переговорах с Грузией со стороны ЕС будет положительным. То есть в рамках вашей логики я могу констатировать, что это такой мощный стимул в пользу националов в ходе предвыборной кампании, если я не ошибаюсь, на следующий год уже будут в Грузии парламентские выборы. Это поддержка партии «Национальное единение», которая представит это как аргумент в свою пользу и в пользу отказа Грузии от Иванишвилиевской вот этой грузинской мечты. Я правильно вас понимаю? Абсолютно, абсолютно верно. И это же, в принципе, Евросоюзу ничего не стоит. Ну, переговоры, начало переговоров – это только первый шаг. То есть он же ничего не гарантирует. Это может растянуться на многие годы. На самом деле, вот, ну, посмотрите на Турцию. Турция ведет переговоры с Евросоюзом с 2005 года. И они, ну, в общем-то, сейчас вообще заморожены. Ну, то есть это такой процесс. В принципе, Евросоюзу ничего не стоит заявить о начале переговоров. При этом, да, давая такой пас грузинской оппозиции перед выборами. Я вот очень часто утверждаю, это мое личное мнение, что Армения и Грузия могут идти в Европу. Это намного повышает шансы и Грузии, и Армении, если они будут делать это вместе. Вы, как вы смотрите на эту точку зрения? Вы ее разделяете или нет? Ну, наверное, вместе идти лучше. Тут как бы вопрос просто к тому, хотят ли грузины идти вместе с кем, ну, вместе с Арменией. Потому что есть же вопрос, это не связан он как бы с, конкретно с Арменией, а он в целом, как бы логика такая политическая больше, что на самом деле быть привязанным к кому-то может быть, ну, особенно к кому-то, кто там не скоро будет вообще как бы претендовать на статус какой-то в ЕС, может быть контрпродуктивно. Например, почему вот мы сейчас даже у нас в Украине, например, очень часто дискутируют о вопросе, там, например, то, что мы идем в пакете с Молдовой. И есть же дискуссии о том, например, сравнивать, насколько Молдова готова к членству и насколько мы готовы, и не будет ли это нас замедлять. Мне кажется, это вопрос переговоров. То есть, в принципе, если грузинские и армянские власти будут настроены, да, можно сотрудничать, можно координироваться, можно помогать друг другу для того, чтобы в том числе выполнять те требования, которые ЕС будет ставить перед каждой страной. Потому что все равно каждая страна, у ситуации разная. То есть кто-то больше готов, кто-то меньше готов. Где-то надо больше ресурсов на это потратить, где-то меньше. Но, в принципе, это вопрос политической воли правящих элит и их готовность вообще вот такую идею реализовывать, а не только говорить об этом. Я не думаю, что это... То есть на сам процесс евроинтеграции это не влияет. То есть тут же все зависит от политической воли конкретной руководства конкретного государства, вот насколько быстро оно сможет сделать то, что от него требуется. То есть, условно говоря, Украина могла давно, в принципе, многие вещи выполнить в зависимости... То есть это же зависит конкретно от людей, которые принимают решения. Поэтому, ну, не знаю, это, то есть идеологически это интересная идея, красивая, но на практике тут надо смотреть уже на что нужно сделать и хотят ли этого в Армении и в Грузии. Вот очень хороший, в конце вы задались хорошим вопросом, хотят ли этого в Армении.
В Армении существуют определенные, скажем так, круги, прослойки нашего общества, которые считают, что попытки евродвижения Армении в сторону Европы, в сторону Запада, чреваты очень такой серьезной реакцией России и способны в конец испортить армяно-российские отношения. Что еще может произойти, чтобы армяно-российские отношения в реальности испортились? Я думаю, что у Армении такая же ситуация, как у нас. У нас тоже главным аргументом против евроинтеграции было то, что «а что скажут в Москве?». Сейчас это не актуально, потому что мы воюем с Россией и, в общем-то... В результате шагов самой же Москвы. Да, то есть, ну, в общем-то, Россия сама сняла этот вопрос тем, что они начали вторжение, соответственно, нас уже ничего не сдерживает. И с этим все согласились, включая Россию, где недавно тоже сказали, что Путин даже говорил, что «а мы не против, чтобы Украина вступала в ЕС, мы только против НАТО». Мне кажется, с Арменией та же ситуация. То есть вы сейчас как раз на пути к вот этому моменту, когда, ну, в общем-то, российский фактор, уже на него никто обращать внимания не будет и не должен. Но мне кажется, вместе с тем, вопрос целесообразности евроинтеграции, его все равно надо обсуждать. Не в привязке к России, с Россией. Вообще я не считаю Россию каким-то фактором, который там прям надо... Ну, геополитически, да, она является фактором, но мне, например, намного... вот, ну, в контексте, например, нашей евроинтеграции намного важнее являются вопросы внутреннего готовности страны, ее рынка и экономики к евроинтеграции. Потому что евроинтеграция – это серьезная вещь. Это не просто политический там шаг, который там символический. Он реально приводит... То есть страна должна быть готова, иначе она потеряет больше, чем получит. Поэтому это такие как бы вещи. То есть очень серьезные реформы надо провести. Надо будет подготовить экономику, надо будет подготовить рынок, институты государственные. То есть на самом деле это очень серьезная работа. И Россия здесь только один из факторов, который является внешним. И сегодня в нынешних условиях геополитических становится второстепенным. Поэтому я думаю, что в Армении надо переходить от вот этого вот, типа, что скажут в Москве, к больше думать над тем, как бы, а что, вот, как, насколько мы готовы к этому, то есть вот где мы готовы, а где не готовы. Потому что евроинтеграция, это, ну, это серьезно, это очень серьезный шаг, который может привести как к положительным результатам, так и к негативным. У нас были разные примеры, когда страны как бы много чего достигали, будучи членом ЕС, и наоборот, были вынуждены там какой-то период пройти нестабильности экономической из-за того, что они до конца не были готовы к этому. Поэтому тут, ну, это больше дискуссии, мне кажется, экономического характера в первую очередь для каждой страны. Уместна ли констатация как факта безальтернативности смены вектора Армении на прозападный, отталкиваясь от того, что происходит с нашей страной в течение последних как минимум 3 лет, это 44-дневная агрессия в нашем отношении, это этническая чистка в Нагорном Карабахе, это оккупация территории Армении со стороны Азербайджана. Можем ли мы прийти к тому, что выйти на то, что сегодня это просто не имеет для нас... Это не хорошо, не плохо, это просто не имеет альтернативы. Ну, есть много альтернатив. То есть я считаю, что... Например? Я считаю, что у Армении пропал вариант быть пророссийской. Да, то есть быть в союзе с Россией. То есть вот этой альтернативы вариант... уже нет? Как альтернативы ее не существует? Нет, да, потому что Россия просто показала, что они не заинтересованы в союзе с Арменией, и они не будут ничего делать как союзник. Дальше начинаются, ну, есть много вариантов. Прозападный вектор имеется в виду и полная интеграция в западные институты, это один вариант. Можно говорить о варианте частичной интеграции в западные институты при сохранении связей с другими центрами силы, включая Россию там. Внеблоковый статус, так называемый. Да, это можно и без внеблокового статуса. Имеется в виду как бы политика, при которой, например, Армения пытается балансировать, да, то есть она развивает несколько векторов. География страны, как и нашей страны, она позволяет это делать. Можно всегда говорить о вообще повороте на восток. Но это я сейчас фантазирую, но я говорю, что это теоретически это вариант, да, то есть это там какой-то поворот на восток. Да, то есть это попытка там приоритизировать отношения с восточно-южными соседями, а не с Западом там по каким-то причинам. То есть я не считаю, что у Армении вот узкий коридор, в котором есть Россия, есть Запад и больше никого нет. Но, конечно, вариант, который предполагает союз с Россией, да, он, мне кажется, умер.
по крайней мере, до тех пор, ну, пока в России там не будет смена не только политической власти, но и системы политической самой, которая формирует эту власть. Возможно, когда-нибудь, если в России будет более качественная власть, более, ну, адекватная, нормальная, я думаю, что отношения могут улучшиться. Хотя я очень сомневаюсь, что опять Армения захочет возвращаться к формату союза какого-либо. Но, например, там стабилизация отношений, она там в перспективе долгосрочной возможна. Я думаю, что Россия никуда не исчезнет, как территория, как страна, ну, в целом. Поэтому все равно с ней надо будет какой-то иметь формат отношений. Будет это конфронтация, конкуренция. Не исчезнет, потому что это никому не нужно. Так не исчезнет, даже если исчезнет Российская Федерация как государство, там все равно будет какое-то государство. То есть все равно вы с кем-то будете соседствовать. То есть дело же даже не в том, что кому-то это невыгодно. Даже если Российская Федерация распадется, например, в результате внутренних кризисов, все равно что-то на этой территории будет сформировано, потому что, и это, кстати, интерес всех, и Армении тоже, чтобы на этой территории была более-менее стабильная ситуация. Когда вы говорите о юго-восточных возможностях Армении интеграционных, вы имеете в виду только Иран и Индию или шире арабский мир? Арабский мир, Центральную Азию, Китай, Японию, Корею. То есть, ну, в глобализированном мире себя тут сложно на самом деле ограничивать. То есть ближайшие соседи плюс более дальние рубежи. Включить Ближний Восток тоже, но почему бы нет, собственно. Какой интерес представляет Армения для таких стран в качестве партнера? В чем интерес Армении? В чем ценность? Ну, если брать чисто, ну, то, что есть у Армении, как сказать, по умолчанию, да, то это транзитный потенциал хороший. Это геополитика входа и геоэкономика. Я попрошу вас с этих двух точек. Да, то есть это точка входа в Кавказский регион, это транзитный потенциал, это логистический узел очень важный, особенно если будет выстроена необходимая инфраструктура, это возможности модерирования между Западом и Востоком, Югом и Севером, да, то есть в этом плане очень хорошие возможности. И это все, что Армения сама для себя также дополнительно определит. Да, то есть, опять же, все же не замыкается только на том, что, условно говоря, стране дал творец, назовем это так, да, в плане географии, а в том числе то, что страна сама решит развивать. Там, условно говоря, вот есть Индия, у которой есть свои там преимущества географические, геоэкономические, но есть, например, у них IT-сектор, который они развили сами, и который там гигантский, и, соответственно, это их преимущество на мировом рынке. Армении, возможно, тоже захочется занять какую-то нишу, и она будет в этом очень уникальна для всех, как, например, уникален Тайвань, со своими полупроводниками, из-за которых за него могут там, ну, реально постоять даже Соединенные Штаты, зная, что они там контролируют огромную долю полупроводникового бизнеса в мире. То есть это вот геоэкономика, геополитика, плюс все то, что Армения для себя захочет развивать у себя и быть полезными, то есть найти функционал для того, чтобы его продавать внешним партнерам. Благодарю вас, Илья, за ваше время, за ваш анализ и, самое главное, за ваше альтернативное мышление. Я полагаю, что нам его всем очень недостает. Спасибо. Спасибо вам. Առաջին եթերում հերթական հարցազրույցներ մեզ Կիևից տեսակապով միացել էր ուկրաինացի միջազգայնագետ Իլյա Կուսան, իսկ ես այսօր ավարտում եմ իմ աշխատանք առաջին եթերում։ Կհանդիպենք։